մոնիտորինգ անելու ուսումնասիրելու Հայաստանի ամբողջ հանրապետության, Հայաստանի Հարաբերձան Տարածքում շենքերի շինությունների վիճակը կանան դիպրոստեր, բանկապարտեր, մշակույթի տներ, բնակելի տներ եւ այլն ունենք այդպիսի հստակ ծրագիր անելու թե մենք առաջնորդվում ենք բահի պահանջներով, այսինքն եթե կա խնդիր որևէ բան ուսումնասիրելու նոր գնում ենք ուսումնասիրում։ Շնորհակալություն։ Անախ ասեմ ձեզ, որ նշված աշխատանքների իրականացումը նաև պայմանավորված է տվյալ կազմագերպության կողմից իրենց կողմից հայտ ներկայացմամբ, սակայն մենք մեր ծրագրային միջոցառումների կատարման ժամանակ առաջնորդում ենք առաջնահերթությամբ մեր կողմից արդեն պլանավորված Հայաստան-Արաբական համգտնվող դիพลոմատերին մանկապարտեզների սեսմիկ հոցելության վտանգի գնահատմամբ, որը որ մենք նաև այս տարի իրականացրեցինք Երևան քաղաքում ամբողջովին իրականացրեցինք այն դպրոցների մանկապարտեզներիsrcset-ի գնահատման վտանգի աշխատանքները, որոնք որ երկարաշարժից հետո խնդիրներ ունենին եւ շարունակական մենք իրականացնում ենք այդ աշխատանքները բնականաբար նաեւ հայաստանային ամբողջ տարածքում նույն աշխատանքները իրականացում ենք կա նաեւ որոշակի գործառույթներ որոնք որ նրանք իրականացում են որպես զեռնակատիրական միջոցառումներ քանի որ նաեւ բացի նշված այդ դիพลոմատերից մանկապարտներից մենք նաեւ իրականացնում ենք այլ կարուսների սեսմի գնահատում որը որ եթե մասնավոր ընկերություններն կամ մասնավոր կազմակերպությունները բնականաբար դա իրականացում են զեռնակատիրական միջոցառումների շնորհիվ մնացածը մենք Եթե արկե մեր ծրագրով մեր աշխատանքների արդյունքում ունենանք նման հաշվառում, եթե անհրաժեշտ կլինի, մենք առանձին արդեն դրա վերաբերյալ կներկայացնենք ձեզ թվերները նաև։ ըհ այդ ամեն ինչը գիտենք, բան նխալ որ այդպիսի բաներ կա։ Ես հարցը մի քիչ այլ դրամաբանության մեջ եմ դնում, եւ այն ինչ որ դուք խոսում եք ի՞նչ մայր երկրաշարժից հետո կամ հանրապետս այդ քննի մասին ես դա չեմ ասում ես ասում եմ ունենք պետական հստակ ծրագիր ամբողջ Հայ, Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում անելու մոնիտորինգ անձնագրավորում այո անձնագրավորում մոնիտորինգ որպեսի հասկանանք երավոր... ինչ իրավիճակ ունենք որտեղ սա ես պատրաստվում եմ նաև գրավոր առաջարկություն ներկայացնեմ ձեզ Եթե ձեր ֆինանսական հնարավորությունները չեն բավարարելու, կարծում եմ սա չափազանց կարևոր ծրագիր է, եւ չափազանց կարևոր մեր երկրի մեր պետության ժողովրդի համար։ Եթե նույնիսկ անհրաժեշտություն լինի, պիտի առաջարկեմ, որ Պաշտային ֆոնդիցել ապագայում դրամադրեն գումարներ այս խնդիրը կարկավարելու համար։ Հավատացեք, սա շատ կարևոր է։ Ոչ թե մենք պահի ազդեցիալտակ պիտի ահազանգը ստացանք գրանք նայենք, այլ մենք պիտի մեր հազար ժողովի նախագահ շատ ճիշտ եք ասել անձնագրավորում անենք հասկանանք ինչ ունենք հետո դա համակարգենք եւ փորձենք խնդիրը կարգավորել շնորհակալություն Բազախան Ձեզ ասեմ որ սպիտակ երկրաշարժի հետո այդ խնդիրը միշտ գոյություն ունի եւ ինչ որ ճափաբաժիներով արվում է բայց դա իհարկե ամբողջական ծրագրիտեսք դեռ չի ստացել որ փիլիար խնդիրը եթե թุล կտակ ուրեմն կապված դրա հետ Հիմա մենք գնում ենք նաև այլ ճանապարով քաղաքաշինության կոմիտեի հետ միասին մենք համատեղ արդեն նոր շենքերի կառուցման հետ կապված առանց այս միկ ցարրայության կողմից տրված գնահատականի քաղաքաշինության կոմիտեն ցույց չի տալիս նոր շենքերի կառուցմանը, քանի որ մենք խնդիրներ ունենք նաև ամբողջ հանրապետությունում սեյսմիկ վտանգների գնահատման հետ կապված, եթե նախкину մենք Երևան քաղաքում ասենք գնահատում ենք սովետական միության ժամանակ, ասենք մինչև 7-ի բալ եգրաշարժի արկայության հարավություն, ապա վերջին ժամանակներից մեզ գնահատում դրա վտանգը մինչև 8-բալ ունենք, եւ բնականաբար դրանից ելնելով արդեն շենքերից էս մի քանոնյա հետ կապված, նաեւ բանջներն են փոխվել, եւ այսօրվա դրությամբ ածի նաեւ սեյսմիկ ծառայության հետ կապված, նաեւ նոր շենքերի կառուցման հետ ժամանակ պարտադիր նաեւ պայման է թաքստոսների արկայության ֆխտիրը և ցրագրային դերևս այդ ձև մեծ աշխատանք կատարելու այսօր իհարկե մենք այդքան հնարավորություն եւ ուժ միջոց ունենք որ ביਸੀਂ կարողանանք ամբողջ ծավալով Հայաստանի Հանրապետությունը միաժամանակ կատարենք սակայն փուլ առ փուլ այդ աշխատանքները մեր կողմից կատարում են մենք այս տարի Երևանում ծեր ասասորագրետ կապված առաջնահերթության կարգով Երևանում շատ մեծ աշխատանքներ ենք կատարել բնականաբար եւ շարունակելու ենք այդ աշխատանքը կատարել